Սախածլո սաչոքրեմի սոցիալուրը դդավոցվելո ճախեպց կարելից մույնցիպալիտետիս սոպել բրեջի սիլամազիսը դեստետիկի սալոն է բիսկսելիս թանամշոմլեմա Սախածլո նոբատի տանսացմել դը սակվեմի պրոդուկտեմի չայիտանես Ես օրմուզդա թրամետիցլիս մանանա Իոսեբաշուլիա։ Իգի գորիս մունիցիպալիտետիս սոպել բրետշի, շվիլի շուլթան էրթա դուկի դուրես սիղարի բեշից խորովս։ Ամբոպս, ռոմ սապեն սիո ասակիս առարիս, դարդ սոցիալուր շեմց է ոբասիղեպս։ Օլենայրացի միջիս, օրմուզդա թրամետիցլիս սավար, պենսիա միարեմը զախմարի բաս արմածլևեն։ Շվիլի-շվիլի, ռոմլսաց մարդ ոզրդիս, շեզղդուլի շեսած լեպլոբեպիս մկոն է պիրյա, դա սկոլաշի խովլդղի ուրատ խելիտ տախխավս։ Իմիս գամո, ռոմ զուգդիդիս մունիցիպալիտետ շիա, չացերելի, առայրդի մոտխոնիս մի ուխեդավատ, ռ Դախմարիպա, սիլամազիսա դա էստետիկի սալոն է բիսկսելիս դամպուզնեբելմա գավուծիա։ Չունա շիուկաշույլի սոպելշի թանամշրոմ լեպտան էրտատ չավիդա դա սխադասխա սաճիրո պրոդուկտեպի չավուտանա։ Դա վեղմարետ պրոդուկտիտ անսացմլիտ վաճուկետի սիխարուլի, ռացրո թիտքոս դա մոգլեպուլի ակ։ Կայդա այդ այդ ապսոլիտուրատ խոյլնայրի պրոդուկտի, ռաց սախլիստիս իկնեմո դա սաճիրո, եսիկո պրոդուկտի, մակարոնի, պկույլի, շակարի։ Իոսեբաշուլեպիս մզգավուսատ բրետշի, սալոնեպիս կսելիս դիրեկտորմա, սակվեպի պրոդուկտեպի դատ անսացմելի, սխվա գաճիրվեբուլի ոջախեպիս տույսած չայիտանա, սաչուքրեպի բրետիս դետատա մոնաստերշի դատովա, սայդանաց Չեն ձալիան բերի ակտիովա չամողտանեց, մողտանեց սաղ կետիսո սաճուքրեպի, վիտամաշետ, վիտսեք այդ դա գավերտետ։ Սակվել մոգպետու ակցիիս օրգանիզատորևի մզգավսի սախիս ակտիվ ոբեպիս գամարդուաս կուլավ գեգմավեն, իսինի կետիլի սակմիս կետեպիսակ